Յուրաքանչյուր մեծ փոփոխություն սկսվում է մեկ մարդու հավատից։ Իսկ այսօր այս դահլիճում հավաքված մարդիկ այդ հավատի կենդանի արտահայտությունն են։ Իսկապես վերականգնման հայկական ճանապարհը դա ուղղակի խոսքեր չեն կամ մարդիկ չեն, որոնք հենց այնպես ասում են։ Ամեն մեկի պատմությունը մի ապրած փորձառություն է, մի շրջան է, որից յուրաքանչյուրս վերցնում ենք մեզ համար կարևոր արժեքներ, յուրաքանչյուրս ձևավորում ենք մեզ համար նոր եւ ուժեղ պատմություններ, եւ յուրաքանչյուրը, երբ մեկը մյուսի հետ համատեղ փորձում է խոսել ու պատմել իր պատմությունը, այս ընթացքում մենք տեսնում ենք, թե որքան ուժեղ են, առհասարակ որքան ուժեղ է մարդը։ Ցավը, կորուստը ստիպում է մարդուն մեկուսանալ, վերականգնման ճանապարհը հնարավորություն տվեց հանդիպել մարդկանց, որոնք կիսում են իմ ցավը, եւ միջավայր, որտեղ ինձ պարզապես լսում են ու պարզապես հասկանում են։ Եկել եմ ներքին խաղաղության, ներդաշնակության։ Երկրորդը, ձեռք եմ բերել այն հոգեկան հանգստությունը, առողջությունը պիտի ասեմ, հոգեկան առողջությունը, որը շատ լավ օգնում է ինձ շարժվել դեպի ապագա, վայելելով իմ ներկան։ Եւ երկրորդը, իմաստալից կյանք վարել եւ փորձել օգնել այլոց, ովքեր որ դեռ անցնում են այս ամենի միջով։ Երևի թե կյանքի հանդեպ սերն է իմ ամենակարևոր, այսպես ասած, առաջ մղող ուժը։